ներկայացան նորվա ընթացքում միջադեպերեն դրանց, բայց 8-ի 8 եւ 8-ի 9 ընտրատեր համասերում, որոնք երկուսն էլ նույն դպրոցի միջանցքում են։ Դավիթ Դարսյանն է եղել Կայի դպրոցում։ Էստեղ ես միջի վերջ աշխատել եմ, ես ցուցակի վրա եմ նման։ Կայի դպրոցի ընտրատեր համասում ընտրախախտում է գրանցվել։ Ընտրողը հանձնաժողովի անդամից վերցրել է միանգամից երկու ծրար ու քվյա թերթիկ։ Քվյախցից դուրս է եկել երկու թերթիկն էլ լրացնելով ու փորձել գցել քվյատու։ Նկատեցի, որ երկու հատ նամակ կա, վերցրեցի, որ բերեի այնտեղ, ունեցի անձնաժողովի նախագահին, անձնաժողովի նախագահը մտեցա ասել, պարզես որ ինքն է։ 4-ի 23 ընտրատեղամասում առաջինը դիտորդն է ֆիքսել խախտումը, հաձորագրել են ու մոտեցել ընտրողին։ Նրան ցույց է տվել այն մարդուն, ով իրեն երկու քիվա թերթիկ է հանձնել։ Երբ հարցադիմում է եղել, հարցրել են, որտեղից ձեզ ինքը ցույց է տվել տվյալ մեր հանձնաժողովի անդամին, որ այս կինը տվեց։ Այսքանը, ընտրողը չի պատասխանել հանձնաժողովի անդամների հարցերին ու արագ հեռացել է։ Անդամների խոսքով չեն հասցրել բռնել քաղաքացուն։ Լիլիթ Միրզոյանն է, երկու թերթիկն էլ քվեարկած էին ԲՀԿ կուսակցության օգտին, ծրարը հանձնած հանձնաժողովականը այդ կուսակցության անդամ էր։ Ամեն ինչ կարող է պատահի, կարող է գասի, բայց ես չեմ տվել, վերջ։ Միջադեպը գրանցելու տեսանկարը անել է բարև Երևան Դաշինքի վստահված անձը, ինքն էլ բարձրաձայնել է, հակ ներկայացուցիչ չի նկատել։ Ես իմ նկարածը գցել եմ Facebook, public այդ պահը, որը գրքնակի այդ կոնվերտը կար, գնացեք նայեք։ Սեղանն եք եկել, այնց չեք տեսել։ Հանձնաժողովի նախագահը շարունակեց աշխատանքը, ընտրատեղամասայցելեցին թե 4-րդ ընտրատարածքի անդամները արձանագրեցին ու հեռացան, մանրամասները կպարզեն ոստիկանները։ Կարող է դիմացաբար դրողա չէ, դա ընթացքում պարզվում է, բայց այդ անդամը ոչինչ չի եղել իրականում ու մարդը։ Ամբողջ օրը միջադեպեր են գրանցվել 8-ի 8 և 8-ի 9 ընտրատեղամասը։